Անկեղծ ասած, այս ամենից ես հոգնել եմ։ Ես, սիրելիս, որ քեզ սիրել ու օգնել եմ, ձեռք եմ պարզել, հույս եմ տվել, վատդ թողած լավդ թվել, հավատացրել, հավատացել, թե իմ առաջ դուռ ես բացել, չտեսնված, չեղած մի դուռ։ Սակայն ի՞նչ եմ ես ստացել այս ամենին իտրի տուր։ Անկեղծ ասած, ոչինչ չկա և ոչ էլ կար։ Անկեղծ ասած, դու բնավ էլ այն չես եղել, ինչ որ ես եմ կարծել երկար։ Ո՞ւր ես, ասա, դու ինձ մղել, ճիշտ ճամփից ես միայն շեղել, սուտ խոստումով կապել ես ինձ, մանկան նման խաբել ես ինձ ու չես տվել ոչինչ, ոչինչ։ Իսկ այն ինչ որ ինձ ես տվել, արժանի չէր ոչ քեզ, ոչ ինձ։ Անկեղծ ասած, քո տվածից ես հոգնել եմ, ինքդ էլ գիտես որքան ձգտել ու տքնել եմ, որ դու նման լինես իմ երազին։ Բայց դու գիտես ինչ դուրս եկավ, տղան հասավ իր մորազին, դուք էլ հասնեք ձեր մորազին։ Հեքիաթն այո, միտս ընկավ, դու հեքիաթում հրաշք աղջիկ, այնինչ կյանքում ինչ որ չրջիկ, որ ոչ թռչուն, ոչ էլ մուկ է։ Անկեղծ ասած, զուր էր ամբողջ այս աղմուկը։ Անկեղծ ասած, նեղանում ես, թե լրջանում մեկ է, հիմա էլ չեմ գցի ինձ սար ու ձոր։ Անկեղծ կասեմ, հեքիաթն ինչով է ավարտվում։ Ցած են գնում երեք խնձոր, մեկ ասողին, մեկ լսողին, մեկ էլ ինձ պես հիմարաբար գիշեր ու զօր սպասողին։ Անկեղծ ասած, հեքիաթներից ես հոգնել եմ։